Друзья, мы на кече, а еще? Да, я хотел показать, как я увидел. Из базара мы говорили, что там сам Никол Пашинян им помог приехать, как там, и что Виравича Софи, я вам рапета там не нафен сатарен. Как я не там не чек пек вот еще базару. Իսկ ձեզ Տարքյանը կամ Քոչայանը ձեզ ճնշել են, որ կվիարկեք։ Իսկ ինչպես եք պատրաստվում ռիսկա թափել այս համաժողովրդական շարժումը։ Դուք չվախեցաք այդ հրապարակից։ Ձեր ժողովուրդը ազգում է։ Ձեր ժողովուրդը հրաժարական է։ Գիտենք։ Եվ ապրում են հայրենիքին։ Ձեր հրաժարականն է պահանջում։ Ես եմ մենակ ես եմ հրաժարվել։ Ձեր Տարքյանը թե Ռոբերտ Քոչայանը, ով է ձեզ ճնշել։ Ավելորդ հարցեր։ Սերժ Սարգսյանի թե Ռոբերտ Քոչարյանից եք զանգ ստացել։ Տեղյակ եք ՀՀԿ-ի վերաբերյալ հասարակության դիրքորոշմանը։